Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Նախ ձեր դիտարկումները դատականիստից եւ այն իրողությունների համատեքստը, որում այսօր մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, զիջումների այսպես մի հատ գործընթաց է մեկնարկել, որն է լինելու ավարտը, երբ կլինի կանգառը։ Նախ գիտակ քիչ վայրեր կան ավարտը։ Այդ դա ինձ հետաքրքիր է, որպես կինոռեժիսորի, որպես հայկի, ինձ հետաքրքիր է ոնց է ինքը վերջացնելու։ Մնացած ոչ մի բան, դու կոնկրետ մարդու անուն, այսինքն կոնկրետ մարդու անդեր ակնհայտացրեցիք, ես իր արածները ոչ լսում եմ, ես մի անգամ ասել եմ, որ ես չեմ սիրում լսել այն մարդկանց, ում ես համարում եմ ստախոս։ Ոս ստախոսը ինձ հետաքրքիր չէ, քանի անգամ ստացա, որ ինձ խոփեն։ Այդ մարդու ոչ ասացները, ոչ ես կարիք ունեմ մեկնաբանելու, ոչ էլ լսելու։ Ինձ հետաքրքիր է ոչ այն քո ավարտը, այլ դա շատ հետաքրքիր է։